Բարև ձեզ։ Մեդիակենտրոնի արժեքավոր հարցազրույց շարքի հյուրը այսօր Լևոն Բարսեղյանն է, ժողովրդիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ։ Բարև ձեզ, պարոն Բարսեղյան, շնորհակալ եմ Մեդիակենտրոնի հրավերն ընդունելու համար։ Պարոն Բարսեղյան, օրեր առաջ ազգային ժողովը առաջին ընթերցմամբ ընդունեց ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին նախագիծը եւ անհրաժեշտությունը պայմանավորեց արդյունավետությունը գործընթացի բարձրացնելու հանգամանքով։ Մենք հիշում ենք, որ հեղափոխության առաջնորդները բազմահազարանոց ցույցերի հարթակներից դեռ խոստանում էին իշխանության գալու դեպքում հետ բերել իրենց բնորոշմամբ նախկին ռեժիմի ներկայացուցիչների թալանած գումարները։ Հիշում ենք վարչապետի հայտարարությունը, հա, կոպեկ առ կոպեկ պետք է թալանը հետ վերադարձվի։ Այ ինչպես եք գնահատում գործընթացը, որքանով է թափանցիկ իրականացվում, 2020 թվականից ուժի մեջ է մտել այս օրենքը, ինչ էիք ակնկալում այս օրենքից եւ ինչ ունենք այսօր։ Քաղաքացիների համար այնքան էական չեն օրենքները, այն կառավարության որոշումները եւ այլն։ Հեղափոխությունը տեղի է ունեցել արդարության պահանջով։ Ընդհանուր բնութագիրը դա է։ Եվ այդ արդարության հաստատման կամ վերահաստատման կամ անարդարության վերացման համատեքստում մարդիկ իսկապես ուզում էին տեսնել, թե ինչպես կարող էին պաշտոնյայի ռոջիկով աշխատած մարդիկ 1 կամ 2 տասնամյակի ընթացքում դառնալ դոլարային միլիոնատերեր կամ բազմամիլիոնատերեր։ Դրա բացատրությունն է պետք, եթե կա նման մի մեխանիզմ, լավ կլինի բոլորն իմանան եւ սկսեն արագ-արագ հարստանալ։ Խոսքը օրինական մեխանիզմի մասին է իհարկե։ Առայժմ որևէ այդպիսի միլիոնատեր չի բացատրել հանրությանը, թե ինչպես է ինքը դարձել միլիոնատեր աշխատելով դարիներ շարունակ պետական աշխատավարձով, մինչև 1 միլիոն դրամանոց ամսական եկամտով։ Սա հիմք է տալիս շատերին մտածելու, որ տեղ է ունեցել հանցագործություն, դա եղել է կազմակերպված, զանգվածային, մեկ այլ բնորոշմամբ համակարգային կոռուպցիա է եղել, որը նաև այլ անուն ունի, կոչվում է պետության զավթման կոռուպցիա։ Սա ինձ համար աներկբա է, ես վստահաբար գիտեմ, որ այդպես է եղել։ Ու մարդկանց ակնկալիքներից էր եւ ընդդիմությունը եւ շատ ուրիշ ընդդիմություններ նույնպես բարբերաբար խոսել են այդ մասին, նաև խոստացել են, որ արդարություն կսահմանվի նաև այս ոլորտում։ Իմ ակնկալիքները եւ իրատեսական ակնկալիքներն այն էին, որ այս պրոցեսը ոչ թե այսպես դանդաղ պիտի մեկնարկեր եւ ընդհանրապես ունենայինք 8 գործ, կարծեմ, որոնք հասել են դատարան, 9 գործ, այլ հիմա կարող ենք ունենալ մոտավորապես 200-300 գործ։ Իշխանությունը իր բացատրություններն է ներկայացնում, ավելի շատ արդարացումները, որոնք ինձ համար եւ շատերի համար անընդունելի են։ Այդ դանդաղկոտության, դապարտ պրոցես է, պատերազմ, կովիդ, իբրխանգարեցին դրանք, որպեսզի այդ գործընթացները պատշաճ արագ։ Օրինակ ասում են, որ խորությամբ ընթանային։ Ասում են, որ 300 գործ շուրջ ուսումնասիրության փուլում է եւ բավական մեծ սևագործ աշխատանք է կատարվել, եւ հիշենք նաեւ Կարեն Անդրեասյանի հարցազրույցը, որի ընթացքում նախարարը հայտարարեց, որ ապօրինի ծագման գույքի հունցք է սպասվում։ Կարելի ավելի կոշտ ասել, մեզ խոսքեր պետք չեն, մեզ գործ է պետք։ Ինչ ասեք, կարելի է պատմել։ Շարունակ։ Ես վստահ եմ, որ ինքը հավատում է, որ այդպես է։ Բայց իսկապես հանրությանը պետք է կոնկրետ արդյունք եւ ոչ թե խոստումներ շարունակ։ Խոստումների սեզոնը սովորաբար, ինչպես Բիսմարկն է ասում, մինչեւ ընտրություններն են։ Դրանից հետո գործն է պետք արդեն։ Ամեն անգամ կարիք չկա խոստանում, ենք աշխատում, ենք ընթացքի մեջ, է հունի մեջ, ենք գծում էս այն է։ Շատ դանդաղ եւ շատ վատ տեմպով է արվում այդ գործընթացը, նաեւ շատ ուրիշ գործեր, բայց քանի որ սա մասին ենք խոսում, ես մի քանի նկատառումներ ունեցել եմ, հայտնել եմ եւ հրապարակավ եւ առերես եւ գրավոր տեքստերով այդ գործընթացի մասին։ Օրինակ, ամենաառաջին մտահոգությունը, որ ես ու իմ մի քանի ընկերներն ունենք, այն է, որ այդ գործով զբաղվող բոլոր պաշտոնյաները պիտի վեթին անցած լինեն, ստուգարկ պիտի անցնեն։ Որևէ մեկին որևէ կոնկրետ բան չունեմ ասելու, չեմ խորացել, բայց ես համարում եմ, որ եթե որևէ մեկը զբաղվում է ապօրինի գույքի հետաքննությամբ եւ արգրավման գործերով, դատախազություն,
հարակից պաշտոնյաներ, նրանք բոլորը պիտի այդ քննազտումը անցնեին, այսինքն մենք պիտի բոլորս իմանայինք, որ նրանք որևէ կապեր, կախումներ, կաշկանդվածություն, շահերի բախում համանման պրոբլեմներ չունեն, ապօրինի կույքի հետ կապված, իրենք և իրենց մերձավոր անձինք որևէ խնդիր չունեն։ Այդպիսի քննություն չի եղել, և ես չգիտեմ, ովքեր են, մեկ հոգու գիտեմ ընդամենը, նախկին փոխնախարարին, Տիգին Գալյանին, մյուսներին չգիտեմ, և չգիտեմ այդ ամբողջ աշխատակազմը 40-50 հոգի, կարծեմ, սկզբում 38 հոգի էին, այդ ստորաբաժանումը արդյոք քննազտում անցել է, այսինքն իրենց մասնագիտական կարողությունները, շահերը, կապերը, հայտարարագրերը, և հատկապես ապօրինի կույքի հետ կապված կան ռիսկեր, շահերի բախումներ ունեն իրենք արդյոք թե ոչ, սա շատ կարևոր հանգամանք էր, և կարծում եմ, որ դեռ 20 թվականին կարելի էր այդ գործընթացը մեծ թափով ունենալ, բայց մենք հիմա 22 թվի կեսն ենք, ու հազիվ 300 կույքի գործով 8-9 գործ է հասել դատարան, ճիշտ է առասպելական գումարներ են, երբ արտածում եք այդ 8-9 կույքի նոմինալ կինը կամ գնահատված կինը, ամբողջ 300-ից ավելի դեպքերի վրա առասպելական բան է դառնում, որը մի քանի անգամ գերազանցում է Հայաստանի պետական բյուջեն, և ինչքան հասկանում ենք, դա վերաբերվում է Հայաստանում գտնվող կույքին, և ոչ թե, և չի ներառում արտերկրում Հայաստանի նախկին և գործող հնարավոր է պաշտոնյաների կույքերին, սա դանդաղկոտություն առաջին խնդիրն է, երկրորդ այդ աշխատակազմի քննազտում անցած չլինելը, և էլի մի շարք խնդիրներ կան սրա հետ կապված, ես օրինակ շատ կուզեի, որ ապօրինի կույքի վերադարձի գործընթաց վերաբերվեր նաև իրավաբանական անձանց և հատկապես կուսակցություններին, ոչ միայն ֆիզիկական անձանց և պաշտոնյաներին։ Ի նկատի ունեմ, որ մի քանի կուսակցություններ Հայաստանում անցած տարիների ընթացքում լինելով իշխանություն կամ կոալիցիաների անդամ առասպելական կերպով կուտակել են կույք, հիմնականում այս դեպքում ի նկատի ունեմ անշարժ կույք, շատ հետաքրքիր է պարզել, թե ինչպես է ստացվել, որ իրենք դարձել են այդպիսի հարստության տեր, ավելի կոնկրետ Հայաստանի Հանրապետական կուսակցության մասին է խոսքը, տարբեր հետազոտություններով պարզվել է, որ այդ կուսակցությունը տիրապետում է մի քանի անգամ ավելի շատ միջոցների, քան մի քանի կուսակցություն խորհրդարանական, այն ժամանակ եղած կուսակցությունները, կուսակցությունների ունեցվածքը միասին վերցված։ Եթե արդար ճանապարհով եք կուտակել, հալալ լինի ձեզ, շարունակեք օգտագործել։ Տեսեք, դուք նշեցիք, որ աստղաբաշխական գումարների մասին է խոսքը, ու ընդ որում դա միայն Հայաստանում գտնվող կույքի, երբ ուժի մեջ էր մտնում օրենքը, մտավախություն կար, որ կվաճառեն ունեցվածքը և այսպես կարող է նպաստել կապիտալի արտահոսքին, սրա մասին ինչ կասեք, արդյոք իսկապես է։ Այն ժամանակ այդ մտահոգությունները հայտնվել են և իշխանությունը ասել է, որ դա չի փրկելու ապօրինի կույքի սկզբնական ձևավորողին, հնարավոր է հաջորդող գնորդը, վերջերս էլ նման մի գործարք եղավ, ինչպես հիշում եք, այդ գնորդը իհարկե մեղք չունի, բայց մեկնարկային կամ ապօրինի կույք ձևավորող, այսպես ասած, սուբյեկտը պիտի լինի պատասխանատու։ Այն ժամանակ նաև, այն ժամանակ ասելիս ի նկատի ունեմ հատկապես 19 թվականը, երբ ինտենսիվ զարգացումների փուլ էր գաղափարների, և խոսքը կորս դարձավ շատ ավելի ուշ, ինչպես ասացի, այն ժամանակ նաև խոսք էր գնում այն մասին, թե լավ, եթե ապօրինի կույքը օգտագործվող կամ շահագործվող բիզնես է, ձեռնարկատիրական, ինչ-որ ձեռնարկություն է, ռեստորան է, հյուրանոց է և այլն, ընկերություն է, ինչ-որ արտադրություն է, գործարան է, արգրավել, թե մասնակի արգրավել, թե հավատարմագրային կառավարման հանձնել, որպեսզի չկանգնի այդ ամբողջը, որովհետև դրանցում աշխատում են մարդիկ, աշխատատեղեր են, և աշխատատեղերը ռիսկի տակ չտրվի, այս բոլոր հնարավոր գաղափարները առաջարկվել են իշխանություններին բանավոր և գրավոր զանազան կոմունիկացիաների ժամանակ, և պարբերաբար հրապարակվել է, ինչպես չէ, որ գաղտնի է հանրությունից արվել,
իսկապես համարել ենք, որ ես մասնավորաբար համարել եմ, որ դա պիտի վերադարձվի հնարավորինս անցնցում։ Առայժմ մենք ունենք ինչ-որ մի հյուրանոցի նվիրատվություն են ամենասկզբից դեռ մինչև այդ ապօրինի կույքի վերադարձի օրենսդրությունը կմշակվեր, կամ այդ ստորաբաժանումը կստեղծվեր տվյալխազությունում։ Մյուս կողմից էլ իսկապես ապօրինի կույք կուտակազները, իհարկե կասեն, որ քանի դեռ դատարանը չի ապացուցել, ես վստահ եմ, որ ահռելի ծավալի ապօրինի կույք կա Հայաստանում, կուտակազներն էլ ոնց որ թե բարի կամք չեն դրսևորում, չեն դրսևորել եւ մեղայականի ինչ որ մի մեկ եզակի օրինակից ենք մենք տեղյակ, հրապարակային օրինակից, բայց դրա մանրամասներից էլ տեղյակ չենք այդ, ինչպես եղավ, որ Golden Palace որն էր ծաղկածով էր, այո, ինչպես եղավ դա, այդ ինչ մեղու էր կծել էլի սեփականատիրոջը, որ ինքը որոշեց վերադարձնել կամ նվիրել պետությանը, վերադարձնել չէ դա, դա նվիրատվություն էր, որովհետև այդ գործով չի ապացուցված, որ դա ապօրինի կույք է եղել։ Մարդահանգիստ կարող է ասել, իմ ունեցվածքներ մտքիցս անցել է, նվիրել եմ Հայաստանի Հանրապետությանը։ Մնացած շատ դեպքերում մենք չենք տեսնում որևէ դեպքում չենք տեսնում բարի կամքի դրսևորում, մեղայական ներողություն։ Լավ ենք արել, մեր հալալ քրտինքն էի բրելի տունը։ Ակնկալելի չէ նման դիրքորոշումը քրիստոնյա ժողովրդի տեսանկյունից, որ նայում ենք արդարության, տասը պատվիրանների, չգողանալու եւ այլն, խաչվզերին, կնունքի քավոր, սանիկ եւ այլն, այս համատեքստում, որ նայում եք, ենթադրվում էր, որ չպիտի գողացվեր։ Հետո եթե հասկացել ես, որ արդեն գալիս են քո հետևից, գույքի հետևից են գալիս, ինչ որ մեղակալու կամ ներողություն խնդրելու ջանքեր, ինձ թվում է, որ այդ կուտակողները, կուտակածները, նախկին իշխանությունների որոշ ներկայացուցիչներ, բարձր պաշտոնյաներ, նրանց մերձավորներ, նրանց հովանավորյալներ, այս խմբի մասին է խոսքը, չափազանց ինքնավստահ են եղել եւ մնում են չափազանց ինքնավստահ, մեղքը նաեւ Հայաստանի նոր իշխանություններին է, որ բան է, մենք պարբերաբար լսում ենք այս 4 տարիների ընթացքում, դիմացեք, ետենք գալու, քիչ մնաց, դա լսվում էր 18 թվականի մայիսից արդեն, Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո արդեն լսվում էր տարբեր հաստատություններում, դպրոցներից սկսած, հիվանդանոցներով, պետական հաստատություններով, դիմացեք, դիմացեք, սրանք գցելու են իրենց ոտներին, սրանք չեն կարողանալու կառավարել, շուտով խնդրելու են, որ մենք ետ գանք, 3 ամիս հետո կգանք, հոկտեմբեր ամսին կգանք, դո ես իմ 19 թվականի փետրվարին կգանք, սա հատուկ բան է, փոխատեղում է, Լևոն, քո խելքը չի հասնում։ Այս հատուկ պայմանավորվել են, որ Սերժ Սարգսյանի փեսան փետրվար մարտին արդեն պետք է փոխարինի Նիկոլ Փաշինյանին, 19 թվի փետրվար մայիսի զրույցներ են, որոնք ինձ տարբեր մարտիկ են ասել, այդ թվում նաև հասարակական գործիչներ, լրագրողներ, դու չգիտես, Լևոն, դու չէ, այս տեսակ խոսակցություններից սկսած վերջացրած նրանով, որ բան է լինելու, կոլապս է լինելու, հա, կովիդի ժամանակ դա շարունակվեց օգտագործվել, նախկին խոշոր պաշտոնյաների ամեն ձերբակալությունից հետո պիկետներում, ցույցերում գեներալներին բռնեցին եւ այլն, եւ այլն, այդ ամբողջ խոսույթը կառուցվում էր այնպես եւ մինչեւ հիմա, որ ետենք գալու, դիմացեք, ձիգ մնացեք, չհանձնվեք, ետենք գալու, շատ գերակնահատել են ըստ իրենց կարողությունները եւ թերագնահատել են հանրային կամքը։ Մինչեւ հիմա նախկին իշխանավորների ուղեղային կենտրոններում, եթե կարելի այդպես ասել, շատ խորը արմատացած է Օվերտոնի պատուհան կոչվող կեղծ դոկտրինը, թե անհնարինը կարելի է դարձնել հնարավոր, զորելու վրա է իբր թե, այ մենք կելնենք ցույցը կանենք, ասենք որ 50,000 ենք, չէ 150,000 ենք, ու կդառնա 150,000, իրենց ինչ որ մեկը համոզել է, թե հեղափոխությունը Օվերտոնի պատուհանի սկզբունքով է արվել, ես եմ տա կեղծ դոկտրին անվանում, իրենք համարում են, որ դա ճշմարիտ բան է, կարելի է մի բան պնդել Գեբելսի պես, Գեբելսի կապիկների պես, ես այդպես եմ ասում, հա, եւ շուտով դա կդառնա իրականություն, ու ամեն անգամ չեն ուզում ընդունել ու հասկանալ, որ չէ, այնուամենայնիվ
Հայաստանում 18 թվականին ինչ եղել է, եղել է հանրային համատարած դժգոհության արդարության պահանջի պատճառով։ Ու մինչև հիմա ժողովրդական խոսքով ասած կրնակներին չեն գալիս։ Չեն ուզում հասկանալ դա ինչ է եղել, ինչպես է եղել։ Եվ այդ իրենց կուտակածը համարում են, որ դե մեր հալալ քրտինքն է։ Տանջվել են, գիշերներ չեն քնել եւ այլն եւ այլն։ Եվ այս իմաստով է, որ իշխանությունը շատ վատ է աշխատել։ Լավ աշխատեր կկարողանար հիմա արդեն հանրությանը ներկայացնել բազմաթիվ վերադարձված գույքեր։ Հələ դատարան, առաջի ազյան, վերաքննիչ, եսիմինչ։ Պարոն Բարսայան, արդյոք նման օրենքի ընդունումը ճիշտ ճանապարհն է պետությունից գողացվածը հետ բերելու համար, հա։ Օրենքը ես ուզում եմ շատ չկենտրոնանանք օրենքի վրա, որովհետև դա ընդամենը գործիքներից մեկն է, որը պիտի սпасարկեր քաղաքական կամքը։ Ասենք, երբ վարչապետը ասում է, այսինչ բան այսպես պիտի արվի, դա նշանակում է, որ պիտի կառավարությունը եւ իր քաղաքական ուժը սկսեն սпасարկել այդ քաղաքական հանձնարարությունը։ Օրինակ, երբ ասում է 3 տարի առաջ, որ Միեդում, դատարանում Հայաստանի դեմ վճիռների մեղավոր դատավորները չպիտի աշխատեն համակարգում, դա քաղաքական հանձնարարություն է, քաղաքական ծրագրի մի մաս է։ Եվ վերջ, հիմա կառավարությունը ազգային ժողովը ինչպես կսպասարկի, իական չէ, կարևորն այն է, որ օրենքներ կընդունի, դու չգիտեմ, որոշումներ կընդունի, կփոխի եւ այլն եւ այլն, դա պիտի սպասարկվեր, չի սպասարկվել մինչեւ հիմա, օրինակի համար։ Ընդհանրապես ապօրինի գույքի վերադարձը հարկավոր է դիտարկել ավելի խոշոր հայեցակարգի մեջ, որը կոչվում է անցումային արդարադատություն, որը Հայաստանում որպես այդպիսին, որպես հայեցակարգային թիրախ չգործարկվեց։ Դրա տարբեր դրվագներ, տարբեր ծավալներով կծկտուր կիրարկվում են։ Այդ ամենից առաջ պիտի լիներ պետության զավթման համակարգի քաղաքական գնահատականը։ Դա պիտի տար երկրի օրենսդիր մարմինը։ Իմ անկալումներն եմ ասում, ինչի մասին խոսել եմ 4 տարի շարունակ, նույնիսկ դրանից առաջ, լյուստրացիան ներառյալ։ Հա, այս իշխանությունը լյուստրացիա օրինակ չի խոստացել երբեք։ Ես 15 տարի խոսում եմ այդ մասին եւ բազմաթիվ ուրիշ մարդիկ համարում են, որ պետությունը զավթվել է 1920 թվականին ռուս-թուրքական համաձայնությամբ, զավթված է պահվել մինչև 91 թիվը, անկախության շարժում եւ այլն։ Այդ անցումային արդարադատությունը պիտի հենվեր քաղաքական համապարփակ գնահատականի վրա եւ անցումային արդարադատության աշխարհի լավագույն փորձը օգտագործելով եւ տեղայնացնելով մեր կարիքների եւ մեր առանձնահատկությունների վրա հարկավոր էին գործողությունների մի շարք ուղղություններ, այդ թվում արդարադատության համակարգի բարեփոխում, պաշտոնյաների քննազետում կամ վեթինգ, ապօրինի գույքի վերադարձ եւ այլն եւ այլն։ Այսինքն սրանք պիտի լինեին այդ խոշոր ռազմավարության ճյուղերից։ Մեր երկրում անցումային արդարադատություն որպես այդպիսին չհայտարարվեց, հայեցակարգ չկա, չկա քաղաքական գնահատական, թե պետք խոսել ենք շատ այդ մասին, և դրվագային ծավալներով, փոքր-փոքր կտորներով ինչ որ բաներ լինում են, ասենք բարեկապահական ծառայություն ոստիկանների, դատավորների վեթինգի փոխարեն ՊԴԽ-ին դիմումներ եւ նկատողություններ դատավորներին, ապօրինի գույքի վերադարձի այսպիսի փոքրիկ մի կտոր եւ այլն։ Սա հեղափոխության ծախողումներից է, եթե կուզեք, եւ մյուս կողմից էլ ինձ թվում է, որ կա ինչ որ օրինաչափություն դրա մեջ, երբ մարդիկ, ովքեր իշխանություն չեն եղել եւ եղել են ընդդիմություն, իսկ ընդդիմություն լինել շատ հեշտ է, որևէ գործադիր կառավարման փորձ չեն ունեցել երկրի զարգացման ծրագիր, եւ իշխանություն դառնալու պահից նոր սովորում են աշխատել, այս մեկ անփորձության ու տգիտության վարկածն է։ Մյուս կողմից հանրության մեջ կան կասկածներ, որ գուցե տավադրություն է, դե որ ասածները չեն անում, SSS մարդիկ փոխանակ բանդերում լինեն, ուրեմն ցույցեր են անում, ուրեմն հաստատ Փաշինյանը
գործակցում է նախկին իշխանությունների հետ։ Ես ինքս հակված չեմ հավատալու այդ տեսակետին, բայց պիտի ասեմ, որ հանրության մեջ այդպիսի կասկածներ ունեցող շատ-շատ մարդիկ կան, չափումներ չունեմ։ Եվ երրորդ հանգամանքը արտաքին ճնշումների հանգամանքն է, հավանաբար կա նաև ինչ որ արտաքին ճնշում, հատկապես Մոսկվայից, Կրեմլից, թե այս մարդիկ մեր ախպերներն են, մեր ախպերությունն է, էլի մի կպի կամ քիչ կպի, կամ կպնում ես կպի, բայց մի նստեցրու այդ մարդկանց, եւ այլն, չեմ բացառում նաև այդպիսի ճնշումները։ Գումարած այս ամբողջին այն մեծ չարիքը, որ թափվեց երկրի գլխին, դա պատերազմներ եւ պատերազմից պարտությունը։ Սրանք հանրագումարում արգելակում են, խոչընդոտում են, ստիպում են տեղապտույտի այս իշխանության խոստումների կատարման գործում, հա, գործը լուրջ տեղապտույտի մեջ է ընկնում։ Երբ ընդունվեց, հա, օրենքը, հետաքրքիր է, ինչ ակնկալիքներ ունեիք, արդյոք ակնկալում էիք, որ հենց սկզբում պետք է այդպես շատ ակնառու դեմքեր հայտնվեին, միշտեր մենք տեսնում ենք 9 գործ։ Երբ առաջին անգամ հաղորդագրություն եղավ, որ սկսել են ուսումնասիրել ինչ որ գույքեր, չեմ հիշում ինչ քանակությամբ հայտնվեց առաջին լուրից հետո, ես հարցում ուղարկեցի դատախազություն, խնդրեցի այդ ցանկը մեզ տրամադրել, դե պարզ է, ես ինչ ստանում եմ, հրապարակում եմ, պատասխանեցին, որ դա ծառայողական գաղտնիք է, ձեզ տրամադրել չենք կարող, բան, այս մթությունն էլ է անհասկանալի։ Ինձ թվում է, որ այդ գործընթացը պիտի իսկապես բաց եւ հրապարակային լինի, հասկանալի է, որ գաղտնի դրվագներ էլ պիտի լինեն, բայց հանրությունը ընդհանուր առմամբ պիտի իմանա, թե ինչ գույքի մասին է խոսք գնում եւ խոսվում։ Եվ ըստ այդմ հանրությունը կարող է նաեւ իր հազանգներով անհանգստացնել իշխանության, ասելով, այս ինչ տեղ է, այս ինչ բանը կա։ Օրինակ, ես շատ եմ պատահել արտասահմանում Սփյուռքում, երբ հանդիպում եմ տեղի հայերի հետ, հազար ու մի տեղ գնալ կալ, մարդիկ միշտ ցույց են տալիս, ասում են, այս շենքը, այս ինչ պաշտոնյայի հյուրանոցն է, այն ինչ շենքը, այն ինչ պաշտոնյայի տունն է, եւ այլն։ Հայաստանի համար, իշխանությունների համար որևէ պարտություն չպիտի լիներ Սփյուռքի ներուժը օգտագործել եւ հիմա ունենալ մի հսկա կատալոգ նախնական տեղեկություններով, որոնք տեղի իշխանությունների հետ կկարողանար, տարբեր երկրների իշխանությունների հետ կկարողանար ճշտել մոլորակի վրա, թե որտեղ ով ինչ գույք ունի, եւ հասկանալ դրանց, չգիտեմ, գուցե անում են, գուցե արել են, բայց բոլորովին չէր խանգարի, որ հանրությունը իմանար, թե իշխանությունը որ գույքն է համարում կասկածելի։ Ես անձամբ օրինակ ունեմ իմ եւ ակումբի էթիկետը այս մասով, եթե կան ողջամիտ կասկածներ ինչ որ մի գույքի մասին, շենք շինություն, բան, մենք չենք օգտվում այդ շենքի շինության հարմարություններից, հրավիրում են հազար ու մի ընդունելությունների, քննարկումների, վեճերի, հանդիպումների, բանավեճերի, մենք ասում ենք, որ այդ շենքում մենք անելիք չունենք, համարում ենք, որ այդ ինչ շենք, այն ինչ շենք, այն ինչ հյուրանոցը հանրությունից թալանված միջոցներով է սարքվել, կամ ունենք ողջամիտ կասկածներ, քննության առարկա են, արգելանք է դրված եւ այլն։ Եթե պետությունը չի անում այդ, կամ շատ դանդաղ է անում ապօրինի գույքի հետ կապված այդ գործընթացները, հանրությունը պարտավոր է իր վերաբերմունքը ցույց տալ։ Ինչպես։ Հա, նշած օրինակը շատ անհատական լուծում էր, հետ իշխանությունների վարկանիշն է ընկնում։ Իշխանությունները կորցնում են, շատ բնական է, խոստացել ես, չես արել, խոստացել ես, վատ ես անում, չես անում։ Եվ այդպես շարունակ, ուղղակի մեր երկրի առանձնահատկություններից է քաղաքական ուժերի կամ կազմակերպությունների կուսակցությունների թեր զարգացածությունը ինստիտուցիոնալ իմաստով։ Ունեն գաղափարախոսություններ, ովքեր որ ունեն, բայց կառուցակարգերի կամ կազմակերպչական կարողությունների իմաստով բավականին թույլ են, եւ մրցակցային այլընտրանք գործող իշխանություններին դեռ ցուցադրել անկարող են։ Հանրությունը առայժմ վերջին ընտրություններում կոնե այդպես էր,
Դրա համար ժամանակ է պետք, բայց ժամանակը քիչ է։ Կարևոր է նաև, որ վեթին լինի կուսակցական համակարգում, քաղաքական համակարգում։ Էլի տրանողներ իշխանությունն է, իշխանությունը պիտի իսկապես հավասար պայմաններ ստեղծի քաղաքական ազատ մրցակցության համար։ Այնինչ փորձեք պատկերացնել, երբ 2-3 քաղաքական ուժ տիրապետում են ահռելի կապիտալի, այդ քաղաքական ուժերի առաջնորդները տիրապետում են աշխատուժի 10-15 որոշ գնահատականներով 30%-ին, իսկ դա 150,000 մարդ է մոտավորապես, այդ քաղաքական ուժերը տիրապետում են առնվազն 5-6 հեռուստակայանի, 3-4 ռադիոկայանի, ինտերնետային կայքերը չեմ էլ հաշվում, և փորձեք պատկերացնել, թե ինչպիսին է քաղաքական մրցակցությունը, ինչ որ լծակներ ունեցող գործող իշխանության, այդպիսի լծակներ ունեցող փողոցում ցույցեր անող քաղաքական մի քանի ուժերի և այն մնացած 90 կուսակցությունների կամ անցած ընտրություններին մասնակցած, ասենք 20 փոքրիկ նորաստեղծ, բայց մաքուր կուսակցությունների, հասկանալի է, որ այս երրորդ խումբը պարտվում է շարունակ։ Այսինքն, մինչև հավասար պայմաններ չստեղծես, մենք քաղաքական այլ ընտրանք չենք ունենա, որից կսկսի ազդվել այդ պահի գործող իշխանությունը և հասկանալով, որ վարկանիշ է կորցնում, կոնե կսկսի խոստումները կատարել, որոնցով ընտրվել է։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վահագն Ալեքսանյանը հայտարարեց, որ խորհրդարանական նիստերին չմասնակցող Հայաստան և պատիվ ունեմ դաշինքների ներկայացուցիչները փողոց են դուրս եկել, նաև այս օրենքի պայքարի շրջանակում պայքարում են իրենց ունեցվածքի պահպանման համար, Արցախի դրոշի հետևում են քողարկում այս ամենը։ Ինչ կասեք։ Ես այդ ելույթից առաջ մի քանի անգամ մոտավորապես նույն կարծիքն եմ ունեցել և հայտնել այդ մասին։ Իմ մի քանի գործընկերներ համարում են, որ ոչ, այս ընդդիմության այս խմբի ցույցերը ավելի շատ թելադրված են Մոսկվայով, Կրեմլի պատվերն է, այն, որ Կրեմլի հետ իրենք սերտ կապերի մեջ են, տապացուցման կարիք չունի, իսկական չեկիստի, կրիմնաշի, գաղափարախոսի, պարզ է, որ իրենց ցույցերում Միգրանյաններ, եկուց մյուսօր Մարգոներ կբերեն, ման կտան, այդ կապացությունը ակնհայտ է, դա քննարկելու բան չէ, բայց հիմնական մղումը ըստիս կազմակերպիչների, ոչ թե ցուցարարների, կազմակերպիչների հիմնական մղումը հենց ապօրինի գույքի պաշտպանությունն է և ազատազրկումից փրկվելն է, ավելի շատ առաջինը, փրկել են ապօրինի գույքը, որը տարիների ընթացքում ետ են գցել, բայց մի ուրիշ հանգամանք էլ կա, այդ ապօրինի գույքը որպես կանոն տնտեսավարող հիմնարկներ են, ձեռնարկատիրություններ են, որոնք նախկինում ունեցել են ահռելի պատվերներ պետական և համայնքային բյուջեներից և գրեթե արտամրցակցային պատվերներ են ունեցել կամ քվազի մոնոպոլ, գրեթե մոնոպոլ, մենաշնորային պատվերներ, այսինքն իրենք ազատ մրցակցության մեջ կդժվարանան և դժվարանում են գոյատևել, պահպանել իրենց բիզնեսները, որպես շենքշինություն կպահպանեն իհարկե, հա, բայց այդ ամբողջը իրենց ապահովել է ինչ-որ կայուն եկամուտներ և մեծ եկամուտներ, դա եղել է կայուն, դա եղել է արտամրցակցային, իրական մրցակցություն չի եղել և այլն և այլն, հիմա իրենք իրենց գերդաստաններով սովոր են շռայլության, հարուստ կյանքի, լավ ապրելու, իրենք այդ կյանքը տեսել են կոնե 20 տարի, մի քիչ լավ էլ, հիմա մեծ ողբերգություն է շատերի համար, ովքեր ապօրինի գույք են կուտակել, պատկերացնել, որ իրենք զրկվելու են դրանից, հիմա կարծես թե կռահում են, որ արտասահմանում եղած մի շարք բաներից էլ են զրկվելու, իհարկե ոչ բոլոր երկրներում, և անտանելի ողբերգություն է դա, ասենք լավ բա երեխեքս ոչինչ չտեսնեն, մոտավորապես էս բանն է, ես էլ եմ կարծում, ավելի ճիշտ շատ վաղուց էի կարծում, որ ապօրինի գույքի հետ կապված պարբերաբար իրենք ընդվզելու են և ամեն անգամ հանգրվանելու են վերջին հանգրվանում, ինչպես ասում են, մեռնեմ հայրենիքիս ջանին, այդպես է կոչվում այդ հանգրվանը, եթե սխալվում են, պիտի իրենք բացատրեն, թե ժամանակին երբ ունեին իշխանություն, ինչու չէին մեռնում հայրենիքի ջանին փոխաբերական իմաստով, ինչպես էին բյուջեի միջոցները, պաշտպանական կառույցներ ու գրագիտություն ու կրթություն ու առողջապահություն դառնալու փոխարեն դառնում պալատներ,
ապարանքներ, սեփական բիզնեսներ էին ծակում։ Այդ փոքրիկ նրբությունը ընդամենը որ բացատրեն, ես հրապարակավ ներողություն խնդրեմ։ Կհասկանամ, կասեմ, այս մարդիկ ժամանակին, որ կանսերվի բանկա են կախել սահմանի վրա, մեր երեսին էլ թքում էին, մեզ հայտարարում էին հայրենիք չունեցող, տո սորոսական, տո շպիոն, տո չգիտեմ ինչ, ձեր խելքը չի հասնում, կանսերվի բանկ եք, այդպես էլ ասում էին, դրանք ավելի բան են, ավելի լավ են արձագանքում, երբ ոսոխը փորձում է խախտել սահմանը ու ճիշտ են արել, այդպես է եղել, և դրա փոխարեն դե մենք էլ հաղթանակած երկրի պաշտոնյաներ, գեներալներ, նախագահներ, վարչապետներ ու նախարարներ բան ենք արել, մենք մեր ընտանիքներին ենք տիրություն արել, ոչ մի բացատրություն չունեն իրենք։ Խոսենք նաև դատական համակարգի բարեփոխումների մասին մի փոքր, ձեր խոսքում էլ նշեցիք, որ 9 գործ արդեն ուղարկվել է դատարան, հա։ Այ նաև պարբերաբար հիշում ենք, որքան է կա բարձրացնում վեթինգի մասին, բայց այդպես էլ չիրականացավ փաստորեն այս պարագայում, երբ այդ վեթինգը չիրականացավ, ունենք այս դատական համակարգը, որքանով է արդյունավետ լինելու ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործերով քննությունը դատական։ Շատ անարդյունավետ է լինելու, և մինչև դատարան հասնել, ես ոստիկանությունից եմ ուզում օրինակ բերել, երբ հիմա ցույցերի հետ կապված ոստիկաններից ոմանք անհամաչափ ուժ են գործադրում ցուցարարների նկատմամբ, անհամաչափ և անբավարար և գերազանցող իմաստով, և քիչ են ուժ գործադրում, երբ պետք է, երբ շատ են օգտագործում, ինչի կարիքը չկա, էլի այդ հարցերը հնչում են, էլի այս է հեղափոխության ոստիկանությունը կամ հեղափոխությունից հետո եղած ոստիկանությունը, նույն բանն եմ ասել, նույնն էլ կրկնում եմ, այդ համակարգը չի բարեփոխվել, այդ նույն ոստիկանությունն է, ինչ որ առաջ էր, վարքի մեջ ինչ որ փոփոխություններ եղել են, բայց արմատական բարեփոխում չի եղել, նույնը վերաբերվում է իհարկե և քննչականին, և դատախազությանը, և դատական համակարգ, դատավորներին հենց կոնկրետ ասվել է անթիվ անգամ, քննադատվել է իշխանության անգործությունը կամ թեր գործությունը, եթե կարելի այդպես ասել, և հիմա դեռ Մացոնները, Տաթոներն ու Արտուշ Կապրելյանները դատավոր են, այսինքն այս իմաստով, երբ գործերը կնան հասնեն այս դատավորների դռները, ես իմ ինչ է լինելու, էլի նույն մասխարան է լինելու երևի, ընդունել եմ որոշումներ, որոնք զանազան ազդեցությունների հետևանքով է լինելու, կամ իշխանության, կամ ընդդիմության, ինձ թվում է, որ ավելի շատ այդ ապօրինի գույքի տերերի կամքով, որովհետև դուք երբեք չեք իմանա, թե որ դատավորի, որ երեխայի անունով կղզի կնեցին, այսինչ օվկիանոսում, հա, ինչ որ տարիներ հետո, հա, սրանք հարցեր են, որոնք պիտի լուծվեին համակարգը մաքրելով, ես անթիվ օրինակներ ու համեմատություններ եմ բերել տարբեր ոլորտների հետ, ինչով ապացուցել եմ և իշխանությունների, և հանրությունն է դա շատ լավ հասկանում, որ մինչև համակարգը չես մաքրում, այդ համակարգից արդյունավետ աշխատանք սպասել չես կարող, հասարակավտոյի յուղը չես փոխում, փճանում է այդ ավտոն, բժիշկ ես առանց ձեռքերը լվալու, գործիքները լվալու վիրահատում ես կամ խոհարար ես, սրանք ենքան պարզ բաներ են, բայց չէ, ստացվում է, որ այն հանցագործ դատավորը, որը 10-20 տարի զանգով կամ պատվերով գործ է կարել, հիմա պաշտոնավարում է, հիմա ես իմ բանը ինչպես է իրեն դրսևորելու, նոր դատավորներ այս գործերով, ստուգված, քննազտում անցած, վեթինգ անցած, գուցե հա, ավելի արդար կդատեն, ավելի արդյունավետ կլինի։ Արդարդատության նախարարը Կարեն Անդրեասյանը ԱՄՆ-ի դեպքում հայտարարեց, որ իր հաշվարկներով 30-ից 40 կոռում բացված դատավոր կա, և եթե այդ դատավորներին դուրս մղեն, արդեն կարելի է հայտարարել, որ վեթինգը տեղի է ունեցել, բայց այս պարագայում նաև մենք տեսնում ենք, որ կառավարությունը հավանություն տվեց նախարարության մշակած օրինագծերին, որոնցով առաջարկում է վերանայել վճռաբեկ դատանի և սահմանադրական դատանի դատավորներին տրվող բարձրացման համակարգը, և կառավարության նիստի ժամանակ Փաշինյանը խոսելով բարեփոխումներից հայտարարեց, ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում լինի այնպիսի դատական համակարգ, որը պայմանականորեն ասած նայում է մարդկանց աչքերին և ոչ թե ձեռքերին։ Բացարձակ անընդունելի որոշում է այդ դատավորների աշխատավարձերը բարձրացնելը, խայտառակ որոշում է, ամոթալի որոշում է, արդարացումը անլուրջ է,
անցյալում 2000-ականների կեսերին կարծեմ սկսեցին թափով բարձրացնել աշխատավարձերը եւ իշխանությունը ասում էր նույն բանը, որ պիտի բարձրացնենք, որ աչքը կաշարքին չլինի։ Հարցը կաշարքը չէ մենակ։ Եթե միայն գոյապահպանական փողը լիներ, ասենք, փող է պետք, որ այդ տատավորը մարդավարի ապրի։ Այդ ուրիշ հարց է։ Բայց երբ տատավորը 15-20 տարի հանցագործ որոշումներով վճիռներ է կայացրել, հեշտությամբ ապացուցվող բան եմ ասում ես, անձամբ եմ մասնակցել, ինչպես ասում եմ, դուժող եմ ես այդ տատավորների այլանդակություններից, այդ տատավորի աշխատավարձը ինչքան է ուզում բարձրացնել, որ ինքը իր կերպարը վերականգնի, կա ինչ-որ մի գումարի չափ, որը տատավորին հատկացնելուց հետո մենք կմոռանանք, որ տատավորը հանցագործ է եղել 15 տարի շարունակ, չկա այդպիսի գումարի չափ։ Այսինքն վեթինգ ասածը, քննազտում ասածը պիտի պարունակեր առնվազն 4 բաղադրիչ գիտելիքների ստուգում, մասնագիտական կարողությունների ստուգում, քննություն, վերաքննություն, ատեստացիա, եթե կուզեք, լավ, շահերի ուսումնասիրություն, կապերի եւ այլն եւ այլն, գույք, ունեցվածք, եկամուտներ, դրանց քննությունը եւ իհարկե իրենց կենսագրական անցյալի քննություն, ինչ գործեր եք վարել, մասնագիտական կարծիքը ինչ է եղել, հանրության կարծիքը ինչպիսին է, հանրության կարծիքը տնենք կողքի, ասենք մարդիկ դեմքը դուրը չի գալիս, ասում է վատ տատավոր է, դա կցենք կողքի, եւ իհարկե մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի դեմ վճիռների մեղավոր դատավորները, եթե կա կենսագրության այդ մեջ այդպիսի խայտառակ բան, եթե դու քրեականների հետ նստում վերես կենում, օրինակ, ունես չհայտարարված գույք, բայց մշտապես օգտագործում ես այդ գույքը, ես պատահական օրինակներ եմ բերում, հա, դու դատավոր աշխատել չես կարող, այդ ամբողջ դատավորական խումբը 300 հոգի են, ինչ է, բոլորը այս մաղով պիտի անցնեին, զտվեին, ովքեր այդ փորձությունները կանցնեին, կհամարվեին որպես դատավորական գործի համար պիտանի, ոչ թե ձևականորեն պիտանի, հիմա բոլորը ձևականորեն պիտանի են, բայց հանրությունը գիտե, որ այս դատավորները իսկ նախարարի կարծիքով դրանք 30-40 են, չգիտեմ ինչպես է հաշվել, սա շատ լուրջ հարց է, առիթ կլինի հարցրեք, ի՞նչ մեխանիզմ եք կիրառել, պարոն Անդրեսյան, ի՞նչ մեթոդաբանություն եք կիրառել, որ այդ թիվը ունեք դուք, իսկ որպես քաղաքական պաշտոնյա երկկասի թայմ կարծիքն է, պիտի ասի, որ դուք իրավունք չունեք նման կարծիք հայտնելու, դուք պիտի շատ կոնկրետ մեթոդաբանության վրա, հիման վրա քննություն անցկացնեիք, հետո ասեիք 17 կամ 45 կամ 200 դատավոր կտրվեց, նորմատիվները չհաղթահարեց, այս բաներով դուրս մնաց, ես չունեմ, չեմ կարող ասել, ես համարում եմ, որ հարկավոր էր համակարգային քննազտում իրականացնել, ոչ թե սկսել կոնկրետ դատավորների հետևից ընկնել կամ կոնկրետ դատավորին պետության մակարդակով թարս խոսք ասել, ես որ խոսում եմ, 2-3 հոգու անունը տալիս եմ, դա իմ դիրքորոշումն է, իմ քաղաքացիական կարծիքն է, ես դրա իրավունքը ունեմ եւ կարող եմ հիմնավորել, բայց նախարարները եւ պետական իշխանությունը պիտի ունենա շատ կոնկրետ մեթոդաբանություն, որը պիտի զտի համակարգը եւ ոչ թե դատավորներին, ու երկրորդ խոշոր բաց թողումը այն է, որ արդարադատության համակարգը միայն դատավորով չէ, մինչև դատավորին հասնելը, ասենք քրեական գործերով մարդու իրավունքների եվրոպական դատարանը գտել է, որ Մուշեղ Սաղաթելյանին խոշտանգել են, մենակ դատավորն է մեղավոր, հասկանալի է, որ ոստիկաններ կան, ընդեղ քննիչներ կան, դատախազություն կա, պետական մեղադրող է եղել, չէ այդ գործով, այդ մարդկանց, որ քաղ պանդարգյալ էին սարքել, այդ դատավորը իրան խելոք նստած էր, միամիտ որոշեց, որ պիտի քաղ պանդարգյալ սարքի այդ մարդկանց, եւ այլն, կամփանը, հյուսիսային Բողոտայի մարդկանց ունե զրկումը, եւ այլն, այսինքն ես իրավապահ համակարգի ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաների միջին ուղակի նույնիսկ չի խանգարի քննազտում քննչականի դատախազության, ամբողջ դատախազության համակարգի քննչական, էլ որ ասում եմ, մի քանի քննչական համակարգեր ունեինք մենք, ԱԱՑ-ի քննչականը, պաշտպանության նախարարությունում կար քննչական,
պետականությունների կոմիտեն ուներ քննչական, հիմա դրանք ինչ որ չափով խմբավորվելու, միավորվելու են, հասկացանք, բայց այդ համակարգը նույնպես պետք է զդվեր։ Չի կարող, չէ՞, կեղծ մեղադրանք կրող քննիչը շարունակել պաշտոնավարել բարեհաջող կերպով։ Բազմաթիվ օրինակներ կան, եթե պետությունը ճշմարտության հանձնաժողովը ստեղծեր կամ ստեղծի, դեռ հավեսը փախած չլինի։ Եվ պատշաճ աշխատի այդ հանձնաժողովը, այնպիսի ծավալի հանցագործությունների մասին կամ իրավազանցությունների կամ լիազորությունների չարաշահման մասին, կեղծ մատնությունների մասին, այնպիսի ծավալի վկայություններ կստանա, որ ոչ մի գրադարանում չի տեղավորի։ Այդ արդարության վերականգնման համար այս գործողությունները շատ կարևոր են։ Եթե չի արվում, այդ պաշտոնյաները հաբրկում են։ Արդարության վերականգնումից խոսեցիք, նաև այդ բաց թողումների իշխանությունների, գանդախկոտությունը, բաց թողումը, վետինգը, որը տեղի ունեցավ, այս ամենը հաշվի առնելով, ինչպես կգնահատեք այն արժեհամակարգը, որ որդեգրել էր իշխանությունը, հա, հեղափոխությունից անմիջապես հետո հայտարարում էր, որ վետինգը լինելու է, դատաիրավական փոփոխությունները լինելու են, և փաստորեն որպես այդպիսին արդյունք չենք տեսնում, տեսանելի չէ դեռ։ Կարող եք ասել, դեպի ուր է գնում վեկտորը արժեհամակարգի։ Առայժմ ինձ թվում է, որ իշխանությունը օգտվում է կամ չարաշահում է հեղափոխությամբ և նախկիններից դժգոհությամբ հանրությունից իրենց տրված քվեն։ Չարաշահում է, լավ է, արխային է, կներեք ես բառի համար, հայերենը չեմ գտել համարժեքը, լավ է զգում իրան, էլի, հա, ամեն անգամ շատ հեշտ է, երբ նախկինները որևէ ցույց են անում, հանրության այն մասը, որը խիստ քննադատական է արդեն տրամադրված գործող իշխանություններին, բան է, ասում է, չէ, այնով են, ավելի լավ է սրանք մնան, քան թե նախկինները, ավելի լավ է սրանք մնան, քան թե նախկինները, սա շատ վտանգավոր և ծախողակ դրություն է, որի մեջ հայտնվել է հայաստանյան հասարակությունը։ Անհաջողակների, ծախողվողների և հանցագործների միջև ընտրության արանքում ճարը կտրած են մնացած քաղաքական ուժերի մասին խոսեցի, իրական այլընտրանքներ կամ ազդեցիկ այլընտրանքներ չտեսնելով, պիտի կրկնեմ, որ բազմաթիվ նոր և մաքուր քաղաքական ուժեր կան, որոնք անցած ընտրություններին ստացան մինչև 3.2%-ական քվե, տոկոս քվե։ Այս արանքում շարունակ ստիպված է ապավինել գործող իշխանություններին, բայց դա սահման ունի, դա ինչ-որ չափ ունի, դրանից են կողմ կարող է ասել, չէ, եղբայր, ոչ դու, ոչ էլ են նախկինները, ելեք գնացեք տուն, եթե դուք խոստացել եք բաներ, որոնցով իշխանության եք եկել, 2 անգամ մանդատ եք ստացել, պատշաճ հարգու տուրքը տվել ենք, ոնց որ թե հասկացել ենք, որ դուք հասկացել եք հանրային պահանջմունքը, արդարության պահանջը, ու չեք անում, կամ լավ չեք անում, անում են, թող տպավորություն չլինի, թե ընդհանրապես բան չեն անում, անում են, բայց դա սաստիկ քիչ է խոստացվածի և հանրային ակնկալիքի համեմատ։ Սա է, գուցե իրենց թվում է, որ բան է, չէ, դե նորմալ էլ անում ենք, էլ որոշ օբյեկտիվ խոչընդոտներ կան, գիտելիքի պակասը օբյեկտիվ խոչընդոտ, կամքի պակասը, դրանք օբյեկտիվ չեն, դրանք սուբյեկտիվ խոչընդոտներ են, դրանք շատ ձևական, պայմանական խոչընդոտներ են, բայց չեմ էլ լսել, որ հանկարծ ասած լինեն, թե մենք գիտեք, այստեղ հանրության աջակցության կարիք ունենք, մեզ այսինչ բանը իմացող մարդիկ են պետք, եկեք խորհուրդ տվեք, ոնց անենք։ Չէ, 2 անգամ քվե են խնդրել, հանրությունը քվեն հանել տվել է, էլ ինչ պետք է աներ հանրությունը, որը մեկը չի կարող բացատրել, ուրիշ ինչ պետք է աներ, որ դուք շշերով կռիվ չանեիք ազգային ժողովում, ինչ էր պետք անել, որ ազգային ժողովում ձեզ կրտուկ չսարքեք, մանդատը դրա համար տվել են ձեզ, հա, ինչի համար են տվել, աշխատավարձը, ամսական 250 000 դրամ, այսպես կոչված կաֆեի հաշիվ փակելու ծախսը տվել են, էլ ինչ պետք է տային, լուրջ եմ հարցնում, իրանցել եմ հարցրել, առերես եմ հարցրել, մեր 2 անգամ էլ ասել եմ, շատ ափսոսում եմ իմ տված հարգերը, որ դուք ռոջիկ եք ստանում, նեղացել են, չեն նեղացել, հիմի էդ է, և շատերն են դա հարցնում, շատերն են զարմանում,
Հենց վարկանիշի անկում է լինում, նախկինները ցույց են անում, վարկանիշը արագ ելնում է վերև, ասում է, չէ, հազիվ ենք բրձել, միատ էլ վերադառնանք հնին։ Եթե ամփոփ ենք հարցազրույցը, ունենք փողոցում պայքարող ընդդիմություն եւ ունենք իշխանություն, որը, ինչպես դուք նշեցիք, բազմաթիվ ձախողումներ ունի, եւ նաեւ ձեր խոսքում նշեցիք, որ հանրությունը միևնույն է մի օր որոշում է կայացնելու եւ ընտրություն է անելու։ Նաեւ երրորդ տարբերակի մասին խոսեցիք, հա, մաքուր կուսակցությունների ինչ է սպասվում։ Նա գուշակություններ անելը իմ գործ չէ, ճիշտ ասած։ Ինչի կհանգեցնի այս ամենը։ Ես ավելի շատ կարող եմ ասել, թե այս ամենը չէ միայն, էլի սրա հետ կապված բազմաթիվ արտաքին գործոններ էլ կան, հատկապես Արցախի հարցը, որը կարող է տարբեր զարգացումների խթանիչ դառնալ։ Այնպես որ սա հաշիվների մեջ գուցե գլխավոր արգումենտ է, ոչ թե երկրորդական կամ երրորդական։ Սա անտեսել չի կարելի։ Կրեմլի ախորժակները, հետաքրքրությունները, սրանք էլ են կարևոր հանգամանքներ Հայաստանի ներքաղաքական զարգացումների հետ կապված։ Ես վստահ եմ, որ Արցախի հարցով անհամեմատ բազմահազար հանրություն փողոց դուրս կգար, եթե այս հիմիկված ցուցարար ընդդիմությունը չլիներ այդ թեման օգտագործողը։ Երրորդ ուժի հետ կապ, երրորդ ուժերի, հա, խոսքս մաքուր ուժերի մասին է խոսքը, ոչ ներկաների, ոչ նախկինների, այլև այլ նորաստեղծ կամ ոչ նորաստեղծ, բայց մաքուր քաղաքական ուժերի, որոնք չունեն հանցագործ անցյալ, չունեն ապօրինի կապիտալ կուտակած այդ ուժերի, բայց ունեն սահմանափակ ռեսուրսներ, ծայրահեղ փոքր ռեսուրսներ, խելացի մարդիկ, գաղափարակիր մարդիկ, կուսակցություններ են հիմնել, որոնք գրասենյակ չունեն, պրինտեր չունեն, ասենք թռուցիկ չունեն, ել չեմ ասում լրատվամիջոցի մասին, որ սեփական կայք չունեն կոնե, ել չեմ խոսում հեռուստատեսություններ, ռադիոկայաններ, շատ վատ է քաղաքական լանդշաֆտը այդ իմաստով, շատ թույլ է զարգացած, շատ խեղճ է, եւ հանրային ընտրանքի իմաստով Հայաստանը գրեթե ընդրություն չունի առայժմ։ Ես անձամբ իմ պարտքն եմ համարում օգնել այն քաղաքական ուժերին, որոնք մաքուր են, ապագանված չեն եւ խորհրդատվության կամ գիտելիքի կարիք ունեն։ Ես ընկերներիս էլ միշտ կոչ եմ անում օգտակար լինել։ Քաղաքականությունը չի կարող լինել քաղաքականության համար ու վերջ։ Տեղական ինքնակառավարումից սկսած, թափանցիկություն, կոռուպցիայի դեմ պայքար, արդյունավետ կառավարում, կրթություն, առողջապահություն, հանքահենության դեմ պայքար, այս ամբողջով զբաղվելու համար խորքային մասնագիտացած գիտելիքներ են պետք, ոչ թե լինի այնպես, ինչպես եղավ 18 թվականին, դուք վատեք կառավարում, պետք է գնաք տուն, մենք պահանջում ենք հրաժարականը, մեր ժիշ Սերժին, քայլ արա մեր ժիշ Սերժին, եւ այլն եւ այլն, բայց դա հետո ինչ էր լինելու այն ժամանակ, որևէ մեկը ծրագիր չուներ։ Հիմիկվա գործող իշխանությունը, կուսակցության ծրագիրը այդ հեչ, հասկացանք, բայց թե ինչպես կնալ, որ ուղղությամբ, ինչը պետք է զարգացնել, ինչը ինչպես, բայց միամիտ այդ հարցականների հսկածավալը թափվեց նոր իշխանությունների վրա, եւ մարդիկ, որոնք կառավարման որևէ փորձ չունեին, կանգնեցին պետություն կառավարելու ղեկի առասա, լավորիչ չէ։ Հեղափոխությունները լավորիչ չեն լինում։ Ես ակնհնադատաբար չեմ ասում, դա օբյեկտիվ փաստ է։ Ուկրաինայի դեպքում Յուշենկոն նարնջագույն հեղափոխության 2004-5 թվականին իշխանության գալուց հետո չկարողացավ պահպանել ռեֆորմների տեմպը եւ հաջորդ ընտրություններին պարտվեց Յանուկովիչին, ճիշտ է, լի արտաքին ազդեցություններ կային, հետո 13 թվականի հեղափոխությունը եւ այլն եւ այլն։ Հիմա մերի դեպքում կամ այս իշխանությունը խելքը գլուխն է հավաքում, սկսում է խոստումները կատարել, համեստ պահել իրեն, թարգել կամակորությունը, որ մենք ամեն ինչ գիտենք, հարց չկա, մի խանգարեք մեզ, մենք մեր օրակարգն ունենք, այս տոնայնությունը պետք է վերացվի եւ սկսի կատարել այն, ինչ խոստացել է եւ ինչ հանրային ակնկալիքն է, արդարության հաստատում, կամ կորցնելու է հանրային քվեն հաջորդ ընտրություններում հերթական կամ արտահերթ, էլ 54 չի տանելու, ասենք
պակաս թիվ է տանելու եւ այլն։ Այսինքն սա իշխանության մասով, իսկ հանրության մասով պիտի այլանդրանքներ աճեցվի, քաղաքական այլանդրանքներ, որոնք կարողանան մրցունակության հայտ ներկայացնել։ Ոչինչ, թող փոքրամասնություն լինեն հաջորդ խորհրդարանում, փոքր փոքրամասնություն, բայց ուրիշ զարգացման ճանապարհ ես չեմ տեսնում։ Շնորհակալություն, պարոն Բարսեղյան։ Հիշեցնեմ, զրուցում էինք ժուռնալիստների ասպարեզակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանի հետ։ Այսքանը հաջողություն։